Գյուրջան Կասկադ, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Այսօր պարոն Դանելյանն էլ է եղել հիվանդանոցում, պարկել է, սրտի թե ինչի խնդիր է ունեցել, ասելիք ունեիր, բայց չէ եկել բեմի վրա բարձացել։ Այս մարդիկ էլ, հա, ձեր ասածները ասել եմ, լավ ժողով։ Ամեն դեպքում գիտեմ, որ մեծ մասը չեք գնալու, զով եղանակա Երևանում, դուք էլ են ինչ թենիսիք, իշխան, այդ երեկ պտի բերեիր, ոչ թե այսօր, ուրեմն ասացս հստակ էր, որև է երկրորդ միտք կա ձեր մեջ, որև է անկերծ, ինչու եմ սա ասում, որովհետև անընդհատ ասելու են, ասին գործողություն, չգիտեմ ինչ, եվ այն, ես երբեք չեմ տրվել այդ զգացմունքներին, երբեք, միշտ ասել եմ զգացմունքն ու սիրտը լավ են, բայց միտքը, եթե սրտի հետ չի, ուրեմն մի բան սխալ է լինելու։ Ասում է մեր Եղիշե վարդապետը մեծ ըն Եղիշեն, որ հոգու և մարմնի կառավարը կառավարիչը միտքն է, տեսեք, հոգի և մարմնի կառավարողը միտքն է, հետևաբար դրա համար եմ հարցնում, երկրորդ միտք կա ձեր մեջ, որևէ մտածում, ինչ-որ բան, որ հետո խոսելու է, քննարկելու է լայն, որոնք իմ ասածներին կասկածի տեղիք են տվել, շատ լավ, եթե կա էլ, ես չեմ կարող դրան օգնել, որև է ձևով, ժողովուրդ ջան, իսկապես չեմ կարող, միայն մի բան կարող եմ անել, որ կյանքով վկայել, թե մենք ինչին ենք հավատում, ուրիշ բան չեմ կարող անել, անկարել է, որ կարողանամ ուրիշ ձևով համոզել, որով է մեկի դրա մասը, միայն կյանքով վկայել, թե մենք ինչին ենք հավատում, ինչին ենք դավանում և ինչի համար ենք գործում, այսքանը կարող եմ անել, ավելի բան չեմ կարող անել, հետևաբար ամսի 17-ին ժամը 6:30-ից ըստեղ են գտնվելու, ըստեղ էլ մեր հավաքը կանենք, նորից արդյունքների շատ ակնկալիք բնականաբար չունենալով, այդ ու անդերց մենք մեր կնիկը պետք է դնենք, և այդ ընթացքում էլի եմ ասում, փորձենք, տեսնենք ինչը, ամեն մարդ թող փորձի գտնել իր շրջապատում եղած պատգամավորմը և իրենը խոսել, եթե, չէ, գրասենյակում չեմ ասում, շրջապատում, այդքանը, հարազատ են, բարեկամ են, ընկեր են, նախկին ընկեր են, ներկա ընկեր են, կապ չունի, եղավ ամբողջ շրջապատում, գիտեմ, որ չեք անելու, հաստատ գիտեմ, որ չեք անելու, ամեն դեպքում ես ասում եմ, որ նայում եմ ձեր դեմքերին, գիտեմ, որ չեք անելու, տեսակ, լիկը պաճարկը, անույս են, պախնում են, գրասենյակը պակը, էմ մնացած պաճարները, խուսապում են, չբրնվող են, շրջապատում չկա, ինչ են, թիգրազորով են, ինչ պատճառ ասես կա մի բան չանելու համար, բայց մի բան կա, այդ լրի պատճառները մի հազար բան անելու համար, մի պատճառ կա հազար բան անելու համար, մի խոսքով, մինչև 17-ը այդպես,
իմ բաժին անելիքը ինչ որ ասեցի, է, այդ մնացածը, որի մասին պատմեցի, ձեր բաժին անելիքն էլ մինչ այդ ջանք թափեք հասցնելու, ուրեմն ամսի, ինչ էր, 17-ին, եթե կհաջողենք։ Այս պահին, քանի որ աչքս ընկավ նաև մեր պարոն Վահագն Մելիքյանին, մեր դիվանագիտական կորպուսին էլ, լավ ասեցի, չէ՞, մեր դիվանագիտական համայնքին էլ, երեք պարոն Այվազյանին էլ եմ ասել, խնդրում եմ, շատ ակտիվ ներգրավեք այս մարդկանց հետ հարաբերությունների մեջ, նամակով կլինի, գրությամբ կլինի, եւ մնացած բոլորին էլ անհատապես, երեք անուններ եմ տվել, իրենց էլ այս ընթացքում թե հանդիպենք, եւ ակտիվ կերպով ներգրավեք այս ճակատի մեջ, կարող եք իմ խոսքերն էլ այս ինչ որ ասեցի, եթե գրություններ եք գրում, այդ տակը արձանագրեք, ասելով մաղթում ենք ձեր երկրում լինի նույն վիճակը, ինչ որ մեր երկրում է, այդքան բան, այդտեղ դևիզ դառնա։ Բարի մաղթանք, այո, ժողովուրդ ջան, հիշել եք, չէ, որ մեր իղձերը ու երազանքները ավելի մեծ են, քան մեր սահմանափակ թվով տարիներով սահմանված կյանքը, հիշեք դրա մասին, ժողովուրդ ջան, մենք ընդամենը միմյանց ճանաչում ենք 40 օր, ընդամենը, այդ մի չնչին ժամանակահատվածը, շատ չնչին, պստիկ մի բան, փոշի էլ չի, բայց այնքան մեծ տարածություն ենք անցել միասին, շատ մեծ տարածություն, որ որևէ կասկածի տեղ չի թողնում, որ մեր ընթացքը գնալու եւ հասնելու է ճիշտ կետին եւ իր ճիշտ ավարտին ճիշտ ժամանակին, Աստված միշտ այդպես է գործում, հավատացեք, մեզ թվում է, որ ինչ որ բան, ինչ որ տեղ չի ստացվում, բայց այդ չստացվածը դառնում է ամենաստացվածը, եւ ամեն բան իր ժամանակով գալիս եւ լուծվում է այնպես, ինչպես մեր կարիքն է եւ ինչպես ինքը գիտի, ոչ թե մենք, մեր կարիքին համաձայնը լուծվում, իմ կյանքը այդպես է եղել եւ վստահ եմ ձեր կյանքն էլ շատ հաճախ չենք անդրադառնում, բայց այդպես է։ Ուրեմն ծխեք, ծխեք, այնքան ծխեք, որ, բայց իրար վրա մի փչեք գոնե, անմարդկային մարդիկ եք, թող ծխեն, բայց իրար վրա չփչեն, հա, այն էլ հետևից, վայ, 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 դարդից, դարդից մենք ծուխ ենք դարել արդեն, ծխելու պետ չկա, շատ լավ, ժողովուրդ ջան, չեմ ուզում, որ գնաք դու, ես եմ ուզում հա խոսել, անկեն, որ գնաք են երևի խոսանը, ձեր գնալուց հետո էլ եմ խոսում, ասեմ ձեզ իմանալ, ժողովուրդ ջան, ճիշտ են հասկացել Արթուր, ովքեր այսօր են ուզում հավաքել վրանները, այսօր թող հավաքեն, ովքեր վաղն են ուզում հավաքել, վաղը թող հավաքեն, բայց այս գիշերը կարող է լինել շատ մեր համե, ճիշտը որ իրար, ճիշտը ով է որոշել որնա, տենց որոշում կա ճշտի, ճիշտը մեկն է, այս մարդը պետի գնա, դրա հենց ենքում էլ ճիշտ չկա, բանը իր ասում դարության, ուրեմն, պարոն Դանելյանի հետ արդեն 9 տարի է ճանաչում ենք, ճամփա ենք անցնում միասին, Իջևանից, շուտով 10 տարի է լինելու, չէ, հա, 25 տվին, ուրեմն, մի հանեք վրանները, լավ, ասում են ճիշտը դա է, ճիշտը դա է, առավոտը միասին բոլորով կանենք, հա, ճիշտը դա է, մի հանեք վրանները, ժողովուրդ ջան, առավոտը միասին կհանենք, ես մի քիչ բան եմ, տենց ժողովրդավար մարդ եմ, դրա համար, ժողովրդավար, այդ բառն է սովորեցին,
Ազատ, ազատ կամքը հարգող մարդ եմ, ազատ կամքը, այն որ աստվածատուրը, աստված մարդուն ազատ կամքով աստեղծել, և իմիջի այլոց, երբ դրախտից մարդը ուզես դուրս գալ, իր ազատ կամքով է որոշել դա, և աստված հարգել է այդ ազատ կամքը, միշտ, բայց ասելը գործում ես գործի, իմ տվածն է քեզ. Բայց մի մոռացի, որ դու նաև պատասխանատու ես դրա համար։ Չի տվել ազատ կամքը, ասել, ինչ ուզում ես իրավունքով իրացրու, հետո ասա, բայց ես ով մեղավոր, ես, ինչ էր ասում, ես մեղավոր եմ, բայց ես պատասխանատու եմ, բայց ով մեղավոր չեմ, դες բան չասես, այդ մեղքը ասում է, արկո ազատ կամքը գործի դրա համար պատասխան, չեմ էլ վերցնում, չեմ էլ զրկում, բայց հիշի, որ դրա համար պատասխանատու ես։ Եվ քանի որ ազատ կամքը հարգող մարդ եմ, դրա համար եմ ասում։ Բան չկա, հրահանգ չկա։ Չեմ ընգնեմ, ի վախեցի։ Ուրեմն հրահանգ չկա։ Հենց այսօր կամ վաղը։ Բայց ցանկալի է, որ վաղը առավոտից բոլորը հավաքենք և սիրուն լույս աչքով ճանապարհվենք, վստահ եմ շատ մարդ էլ ուզելու այս գիշերը նաև 96 ժամը այստեղ լրացնի։ Ամեն օր, ամենօրյա հանդիպումները 17-ից հետո կասեմ։ Մինչև 17-ը վերադասավորվեք, պատրաստվեք, միայն էս ամբողջ ժամանակը վերլուծեք, անշուտ կասեմ։ Ժողովուրդ ընդամենը 3 օր է։ Ամե։ Ես զգուշ եմ, մի մտածեք, ինչ պիտի լինի։ Կասեմ, վահ։ Ես ինչ մարդիկ են։ Մարդու որդիներ, հայեր, քրիստոնյաներ, Jews and Gentiles, ասիք ասեմ, այս լրագրողներից լավ բան սովորեք, այդ վատ բաներին չեք սովորում։